չգիտեմ, բանն ա, թե Tyler-ն ա, թե չգիտեմ ոչ։ Չեմ խորանում, այս չեմ սիրում էլի ոչ այդ որ ակամայից խորանում եմ ինչ որ հայտնի մարդկանց անձնական կյանքի մեջ խոսքի, ես պետք է իմանամ Frank Ocean-ը տղեկ է հավանում, թե աղջկա է հավանում, ինձ այդ ինչ մեկ պետք է լինի վրոդի։ Ես Ես դրա մասին մտածել եմ, բայց գիտես ինչ եմ մտածում, ոնց է լինում որ այդ ինֆոն գալիս ինձ է հասնում, ասենց աշխարհից աշխարհ ոնց է դու նստած ես մեկ ինչ որ բան ես կարդում, լուր է գալիս կամ ինչ որ ասենց ռիլ է գալիս ինչ որ վիդեո բան, որ դու առաջին 3 բառը դրա մասին էլի, ես քեզ տենց 3 բառ ես ու արդեն հասկանում ես ինչ։ Շոտ իմանաս։ Frank Ocean-ի մասը։ Ձեզ ինչ որ եթե մեր համար ասենք այդ կարևոր չի, դեք մարդու համար փաստորեն կարևոր է, ու այդ ասողներն էլ ճոկում են որ կարևոր է ու հենց այդ են ասում։ Ու մարդու կյանքին ցտում է հետաքրքիր է բոլորն էլ ավելի։ Հա, դե вообще հա արդյունքում, բայց ոնց որ ավելորդ ինֆորմացիա է, էլի։ Շատ ավելորդ։ Ես լսնող խոսքի ես լուշի իմ կյանքի մեջ մանում քան ուրիշի, բայց որ այդ ինֆորմացիան գալիս է ավտոմատ արդեն ես իման խոսքի եթե դու չգիտեիր Frank Ocean-ի մասին, ես հիմա քեզ ասացի չգիտեմ խի ու դու էի իմացար, հիմա այդ ինֆորմացիային դու ես տիրապետում ու դա ոչինչ է պետք ոչ քեզ էլի մեծ հաշվով։ Ու ձևել եք կարևոր բան մոռանաս սկեթում նա, չէ։ Հա, ինձ թվում է դիք կարևոր բան մոռացել եմ որ դա հիշել։ Դուրս է գալիս մեր ուղեղներն են նենց կառավարում ես կամ նենց կառուցված որ այդ անկարևորը ավելի շատ է պահում քան կարևորը։ Ոնց է դու չես կարող իրան խաբես, ասես այս կարևոր է հիշի, ինքը դա հենց այդ է մոռանում։ Հենց դա ես թվում մեր ուղեղը ինքնուրույն որոշում է ինչն է կարևոր, ինչը չէ, ոչ թե ինչ որ անկարևոր ինֆորմացիա է պահում, այլ ինֆորմացիա է պահում, որը իր ժոգելով կարևոր է։ Բայց խի ինքը հենց այդ կարևոր համարում։ Չգիտեմ, դա խոսքի ունենք ասոցիացվել ինչ որ մարդկանց հետ։ Չէ, դե ես օրինակ Frank Ocean-ի չեմ ասոցիացնում, բայց ինձ թվում է կարող է ես նենց պահի եմ իմացել այդ դրա մասին, որը ինձ զարմացրել է ուժեղ ու դրա համար է տպավորվել է իմ մեջ։ Ոբշե ինձ էլ է թվում որ իմ մոտ այդ ամենավառ հիշողությունները ինչ որ շատ վառ էմոցիայի հետ են կապված։ Վախ, սեր, չգիտեմ, այնտեղ անհանգստություն, հետաքրքրություն կամ զարմանք ինչ որ Սիպային ինչ որ տպավորվել է։ Չէ։ Հա, իմ շոգել։ Տաճախի պիտի հիշենք։ Սույզ լեզուն էլ եմ այդպես ինչ որ բաներ հետ ասոցիացնելով ավելի հեշտ սովորում, քան թե անկապ դնես բառեր անգլերենից։ Իսկ ինչ որ հիմք կա, ոնց անկախ ինձ հայերեն ու ռուսերեն գիտեմ չէ ոնց է երկուսը շատ եմ լսել ինչ ծնվել եմ ու հետո անգլերենն ես ինչ որ ռուսերեն բառեր հետ ասոցիացնում հետո ուրիշ լեզուներ որ սովորում ես անգլերենի հետ ես ասոցիացնում ասենց գալիս է Դա տիպը մի լեզուն մյուսի հետ ասոցիացնելով ես անում բա թուրքերենը ոնց է սովորը հայերենի հետ շատ նման է հա հայերենին քերականությունը լրիվ համարյա նույնն է այսինքն դու ոչ մի ջանք չես գործադրում որ խոնարհես կամ ինչ-որ նախտարսին ձև սովորես անես իսկ այդ բարբարային լիքը բարեր լիքը sense ահավոր թուրքերենից եկած է ու sense արդեն ինտուիտիվ ես էլի հասկանում Խոսքի բամբակ բառը կա չէ թուրքերենում տենց բառ կամ տոպրակ բառը կա չէ մի հատ ֆուտբոլիստ կա ազգանուն տոպրակ էր ես տենց իմ թուրքերին կա ազգանուն տոպրակ ես իմացա որ տոպրակը մենք չենք օրինել Դե շատ բառեր կան սոխն էլ է թուրքերեն նայքա նու դեռ չի սիրում կարող է вообще ասում են որ այդ բոլոր բանջարեղեն կանաչ եղան բան դեռ հիմքը արաբերեն է այս բանջարեն չեմ սիրում բերտասախոսն ես միրգ եմ ավել մրգերը հայերեն են չէ չգիտեմ այդ չեմ խորացել ես արաբերեն էլ այդպես որ դա ինքը շատ բարդ է իրականում իրոք բարդ լեզու է ուսումնասիրելու համար որտեղ տենց զարգացած չի ժամանակակից չի sense լիքը անիմաստ բաներ կան ու ես ինձ որ հեշտ լիներ սովորեի ինչ որ ասոցիացնում էի բաների հետ բայց որ ասում ես բանա տենց բարդ լեզու է որտեղ ինչ որ հետամնաց բաներ կա դա իրանք Ղուրանի լեզուն է իրանք պաշտոնական լեզուն
Թե մի 7-րդ դարձ հետո չի զարգացել։ Զիզի լեզուի զարգացածը ո՞րն է։ Դե նոր բառեր, նոր ձևերով, Խոսքի գրաբարով մենք չենք խոսում կամ լիք բաներ նենց չի կամ դաժե Խաչատուր Աբովյանը իրանից հետո էլ չենք տենց նոր հայերենի հիմքերում կանգնած։ Հա։ Ու բայց իրենց դրա լիքը փոխվել չէ։ Նորարարություններ կա փոխվել։ Դե լիքը բան է ստեղծվում հերոստացույց ոնց 7-րդ դարում ասային։ Ու արաբերեն դեմել բարբարները շատ են էլ դու կարող Սիրիային էլ լսես ու Լիբանանին չտարբերես Եգիպտոսին։ Ոչ թե չտարբերես, այլ չհասկանաս, որտեղ շատ տարբեր է։ Հիմա այսինքն արաբերենում հերոստացույց բառ չկա։ Կա։ Բայց ես չեմ հիշում ոնց էր, բայց ոնց էր շատ արհեստական ստեղծված էր, էլի դա եմ հիշում, որ ասում են։ Նկ բանը գրական արաբերենում այդ որ սովորում ենք իրենց բան լեզուն, մեզ ասում են, որ ոնց է սա հարցնում են քեյֆը հալուքա անտի կամ անթա, բայց Սիրիայի բարբարում մեր դասախոսում էր ասում են քիֆեք, իսկ մի տառն է մենակ նման կտառը, այսինքն այդքան փոխվել է որ հեշտ խոսած, կարճ խոսած բան ոչ թե Հա, դեպի ոնց էսի համար շատ երկար են առաջ տարբերակ։ Դե ուսը հետո իքականարական սառնել է տարբեր ձև ասում բան չասում։ Հա։ Ես օրինակ չեմ ժողովում հայերենում խիա այդքան բառեր թարգմանած, որոնք որ ուրիշ ոչ մի լեզուն թարգմանած չի։ Խոսքի հերոստացույց։ Խոսքի սա լեզուներով բան չի, մոտավոր տելևիզոր չի։ Խոսքի ֆեն, ոնց էր հայերեն ինչ-որ Շորսահարդար ինչ խոսքի դե շպարա անդարմար։ Հեռախոս։ Լիքը բառեր կա, որ սիրուն է հայերեն, բայց լիքն էլ հա այսում է լեզուն հենց տենց է հարուստ։ Ոնց մենք պատտանում ենք, որ հայերեն է հարուստ է, երբ որ նոր բառեր ենք սովորում, բայց դենսում է շատ ավելի սովորում չի ստեղծում, բայց դա ավելի շատ արհեստական է, որովհետև շատ բարձ է, եթե դու ինչ-որ մեկից ինչ-որ բան վերցնում ես, դրանով ես հարստանում, առօրյա կյանքում էլ այդպես։ Ու լեզվում էլ այդպես էլ, եթե վերցնես փոխառությունները շատ ավելի հարստացնում, քան թե քո եղած բառերի մեջ փորձես։ Դե Պրոստը միշտ չի որ ժողովում ինչքանով իմաստ կա այդ սաղ լեզուներում նույն ձև է, ոնց որ ավելի դժվարացնենք մեր համար, էլի։ Օրինակ համակարգիչ բառը, խոսքի հետ նենց բառ է, որ հայերի հետ вообще կապ չունի, էլի ինքը որպես գործիք, հենց կոմպյուտերը, խոսքի, ասենք այդ տեխնոլոգիաները ոնց որ ուրիշ տեղեր զարգացել, հետո ասել են մեզ, բայց որտեղ որ զարգացել է տարբեր տեղերում, սաղ տեղերը ասել են կոմպյուտեր, ասել է Հայաստան, պրոստը որ մենք է օգտագործենք այդ կոմպը, մենք որոշել ենք անունը դնենք համակարգիչ։ Ու համակարգիչը ոնց որ ինքը նոր բան է, որպես երևույթ, բայց համակարգիչ բառը շատ հին է հնչում, էլի։ Համակարգիչը ավելի շատ ոնց որ հաշվի չի դարաշրջանի ինչ որ բան լինի, քան խոսքի հեռուստացույցի օրինակ։ Դե ոչինչ լավ։ Դե ես բայց դա ոչ եմ համարում որ հարուստ է լեզուն, որտեղ ավելի լավ է, ոչ դրանով պետք է պարտանալ, ոչ թե սենց ինչ որ ես եմ հիմա անում։ Չէ, հակառակը։ Չէ, պետք չի պարտանալ։ Չէ, հենց փոխառություններն են հարստացնում, եթե ուրիշ լեզվից դու վերցնես բառը։ Հա, դա շատ բնական ընթացքն է լեզվի։ Բայց դա չի համարվում, որ մշակույթը դժում է բան։ Չէ, ոչ, ինչի։ Դա ցիֆը որ մերից հրաժարվում ենք ուրիշից են, կամ մերը ստեղծելուց հրաժարվում ենք ուրիշից ենք վերցնում։ Բայց լիք ուրիշ բան կարաս անես լեզվի հետ մանևրումներ կարաս անես ուրիշ ոնց էր իմաստ չկա այդ բառը։ Մեկը նենց չի ինչ որ տենց ինչ որ հիմա մենք օգտագործում ենք ու հայերեն է համարվում լիքը բաներ էլի դա ուրիշ լեզուներից ենք վերցրել ուղղակի ինքն արդեն ներծծված որ դու չես էլ խորանում ու ինձ բնական է դա էլի իմ ամենասիրած բաժինը եղել է համեմատական լեզվաբանությունը որ տենց տարբեր լեզուների բառերը բան համեմատում ենք թե որն է հիմքը շատ կայֆ էր Ես տենց վախտին բանդ էի տիպոգրաֆիկայի դասախոսուներ կամ տիպոգրաֆիայի ոչ տարերի տարերի դասախոսուներ ու օրարտ նավարսան ավարտել էի տենց
գործ տեղը տարեր էի բանում, սարքում, ու այդ մարդուն խնդրեցի էլի կապի դուս եկանք ու որ ինքը օգներ, ոչ թե նայեր մասնագիտական աչքով ինչ եմ ճիշտ անում, ինչը չէ։ Ու տենց որ հանդիպել էինք, ինքը ցույց էր տալիս տարերի ստեղծումը, որ դա ինձ օգնում էր ճիշտ ձև տարը բանել էլի, որտեղ բավական չի որ մենակ վիզուալ նման լինի կլասիկ այդ տարին, նաև ինչ որ նրբություններ կան, որոնք հենց դրանք են այդ տարը դարձնում այդ տարը էլի։ Ու այդ ծագումներն էր ցույց տալի տարերի ու պարզեց, որ տենց մոտավոր բոլոր տարերը, ինչ որ մենք ունենք ու լատիներենում այդ նույն հիմքից են, ինչը ինձ զարմացրեց շատ ուժեղ, որտեղ вообще նման չի, ասենք լատիներեն այդ բանը, ինչա ան, այդ ալֆան է, դա լատիներեն չի։ Ոչմ այդ ան, առաջի տարը, короче։ Ու մեր ա տարը, որ вообще իրար նման չեն, իրանք լրիվ նույն հիմքը ունեն։ Ու իրանց հիմքը այնքան հին է, որ դաժե գնում հասնում է բան ժայռապատկերների, то есть այդ ցլի գլխից է դարել այդ ատարը համ մերը համ իրանցը բա։ Դե вообще դրա վրա շատ խորանում մաշտոցը ոնց որ զրոյից գրել է դրանք թե ոնց որ ինչ որ տեղից է վերցրել ու պատմությունը ոնց որ այդ մարդիկ ասում են որ վերցրել է, բայց ոնց որ չեմ հասկանում դա խավատ ու ինչն է խանգարում էլի մարդկանց որ օքեյ հա օգտվել է ուրիշ տեղերից միշտ զարմացել եմ էլի որ օքեյ ինձ թվում է ընդհանրապես չի նսեմացնում էլի այդ մարդու գործը էլի գիտական ինչ որ աշխատանք է ջարել ու հետո նենց չի տենց որ թեկուզ պատմիչը ասում է որ տիպը աստծոց է ստացել բան ու ասում է ոնց է ձեռ եկա գրեց եւ այլն բայց մեկը դրան զուգահեռ համը պատմվում է չէ որ գնաց ուրիշ տեղ չեմ հիշում որ գնացել ու այնտեղ մի քանի էլի մասնագետների հետ աշխատել Մենք սկզբից երազ էր տեսել, հետո էր սկսել այդ գործը, թե չէ ոնց որ լեվա տեսնում երազը եթե չեմ խառնում ժամանակագրություն չգիտեմ, կարող խոսքի բանն էր, ինքը իրանով հորիներ լրիվ զրոյից ու խոսքի սիրուն չլինեին տարերը։ То есть հիմա մեր տարերը տենց ես շատ ֆանատ չեմ, բայց կան տարեր, որ սիրում եմ, նենց է, եթե դաժե ինչ որ մի տեղից ոգեշնչված է դա եղել։ հա ես շատ օքեյ եմ էլի դրա հետ вообще խնդիր չեմ տեսնում դրա մեջ ու նենց չի չես կարա իրան համարես որ ինքն է ստեղծել էլի Հա Այսինքն ես մո պատմությունն այնց բան է, որ պրոստը պետք է ժամանակ անցնի ու սա օքեյ է սկսում թվալ։ Ոնց որ այս պահին մենք լիքը ինչ որ քննադատություն տեսնում ենք այն ամեն ինչի շուրջ ինչ որ հիմա է տեղի ունենում, բայց երբ որ այն ինչ որ հիմա է տեղի ունենում դառնում է պատմություն, ուղղակի գրվում է ինչ որ միտեղ, սա դա ընդունում են որպես փաստ։ Էլ առանձնապես ինչքան հեռու եմ այսինքն այնքան քննադատություն չկա, էլի կարելի ասել, ու այնքան քիչ է տիրապետում եք երևի։ ուղղակի ինձ թվում է մարդիկ սիրում են տենց մեծ ինչ որ իվենտների հետ իրենց ասոցացնել որ չգիտեմ մենք մեր տարերը ունենք ոչ մեկից չենք վերցրել կամ մենք առաջին ենք ընդունել քրիստոնեությունը կամ չգիտեմ գունավոր հերոստացիցը հայա ստեղծել բան բայց ոնց որ դու вообще կապ չունես էլի խես այդ մարդու парքից քեզ վերցնում ոնց որ Դա յանի որ մշակույթ պահեն, որ մշակույթը չկորի։ պահելու հետ է պրոստը հպարտանել որ ես եմ հայ Ադամյանն էլ Հա, այդ մոմենտը կա տիպ պատկանել ինչ որ մի բանի, ոնց որ խոսքը հիմա չգիտեմ մարդիկ հպարտանում են Հենրիկ Մխիթարանով, բայց խոսքի այդ մարդը չգիտեմ սաղորտուն նստած է երեխեքին ու կնգանացայեցում, բայց ինքը իրան հպարտ ազգում, որ ինքը Հենրիկ Մխիթարանը երկուսն է հայ են, բայց իրականում խոսքի այդտեղ Մխիթարանը ունի հպարտանալու բան, այդ մարդը չունի, բայց տենց ավելի կամ նեղվելը որ տենց մարդ կա չէ իր կնոջը ծեծում է հա, խոսքը ավելի շատ այն մարդը որ ունի հպարտանալու բան, ինքն ինձ երևի համաչում է, որ իր ազգը ինչ որ մի ձև բանն անում, տիպա խայտարակում են, բայց մեզ հաշվում ինձ թվում է ոնց որ ցանկությունը պատկանել ինչ որ բանի, բայց հետևանքը այն է որ մշակույթ է պահվում դրա շնորհիվ, բայց ինձ թվում է դաժե то есть խոսքի որ տենց հպարտանում ես որ գունավոր հերոստացույցը բանը սկոմենկոմ ոնց որ այդ ինֆորմացիան պահվում է դրա շնորհիվ որտեղ եթե դա չբարձրաձայնվի տենց է կմոռացվի բայց մեծ հաշվում ինձ թվում է ոչ կարևորը չի էլի այդ ամեն ինչը
Просто մոմենտ այն է, օրինակ ինձ вообще մեկը ինչն է հայ ստեղծը, ինչը ոչ հայ, եթե ոչ մեկ դրա մասին չբարձրաձայնի, то есть կա փաստ, օքեյ, то есть փաստացի այս բան ունենք, այն ինչ որ ունենք, կարևոր չի ով է ստեղծը, բայց երբ որ ինչ որ մի հատ ուրիշ ազգ սկսում է բարձրաձայնել, որ այդ ինչ որ մի բանը ինքն է ստեղծել, հենց արդեն քո մոտ անարդարություն զգացողություն է առաջանում, որ ոնց թե տոլման հայկական չի, արդեն պրինցիպիալ հարց է դառնում, որ ասես չէ հայկական է все-таки։ Օրինակ ես չգիտեմ տոլմայի ծագումը, բայց որ ինչ որ բան, չգիտեմ, ով էր ադրբեջանցի կին ասում որ իրանցն, խոսքի ինչ որ մեկը ասի որ իրանցն է, ես կասեմ չէ մերն է։ Դա ավելի շատ ոնց որ չէ պրինցիպիալ հարց է առաջանում, չթողնել որ քոնը գողանան, եթե հանկարծ էդի քոնն է все-таки։ Բայց եթե ոչ մեկ բան չանի, չբզբզա, չասի եսի մերնաբան, ինձ ոչ մեկ ով է ստեղծը։ Ժողովուրդ ինչ նկատի ունի։ Ինձ թվում է մոտ էլ այդ կա, մանավանդ որ ադրբեջանցի չդասում, որտեղ ոնց որ տոլման հաստատ իրանցից առաջ էլ կար։ Բայց համել ոնց որ այն ժամանակ ինձ թվում է տենց շատ սեփականատեր չեն եղել էլի մարդիկ, ինչ որ կայսրություններ են եղել, այդտեղ ապրել են 500 ազգ, իրար հարևան են եղել, խառը սարքել են այդ տոլման, կիսվել են ու արդյունքում սաղել սարքում էլի։ Ես դաժե մտածում եմ դի շատ sense արևելյան բան է, բայց սլավոններն գալուպցին ունեն նույնի, ոնց անում են հիմա չգիտեմ կամ այդ խմորի մեջ միսը, մեկը պիլմենի է, մեկը վարենիկ է, մեկը չգիտեմ մանթի է, բայց մեկը սաղ անում են ու համենը նույնն է էլի։ Բայց հայց բանը կա, որ ոնց որ իրանց չվերագրեն քո բանը, բայց իսկ շուտով է դեռ շատ անկարևոր դառնալու։ Ես իմ խոսքի պատերազմները իրենց ակտուալություն չեն կորցնում, ինչքան է դա մնաց բանա թվում։ Իսկ դա ես տեսնում եմ անարդարություն էլի, որտեղ եթե այսօր քեզնից տոլման են գողանում, սեփական աշնորհում, վաղը մսոր հողերդ են սեփական աշնորհելու նույն տրամաբանությամբ էլի, դες եթե դու տես չես կանգնում, այն նրա համար ինչը որ դու գիտես որ քոնն է, դա կարող քո ձեռից առնեն։ Բայց մյուս կողմից այդ հողերն էլ է շատ ինչ որ բան հարց, то есть նայած պատմության որ կետին գնաս, ամեն մեկը պատմության այն կետին է գնում, որ իրանա ձեռ տալի, ասում է, այս ինչ դարում, ասի մերներ, այն մեկն ասում է, իսկ այն մյուս դարում, ասի մերներ, հետո չգիտեմ, Հայաստանի տարածքը միլիոն անգամ բսկտել են, էլի տարբեր ինչ որ բաներ, ազգեր ու խոսքի իրանցից լյուբոյը կարա էլի հետ գնա այդ ժամանակաշրջան, ասի, այս տեսնում եք պատմության մեջ այս հաղթ մենք ենք, ստե ուրեմն մերն է։ Դրա համար չեմ սիրում էլ այդ ամեն ինչ, ուզում եմ պրոստը սենց լրվեն մարդիկ հանգիստ իրանց համար ոչ մի բան իրարից չխլեն էլի, որտեվ պատմությունը շատ ոչ միանշանակ բան է, պատմությունը գիտենք նենց ոնց գրվել է, բայց գրվել է ճշմարտություն թե չէ, գրվել է այն նրա ձեռով, որ ավելի հզոր է եղել այդ բանը։ Հենց ինձ թվում է բոլոր ազգերն էլ ունեն այդ սեփականության կամ իրանց ինչ որ X բանով բարթանալու սինդրոմը կամ ցանկությունը, բայց ինչ որ կամ այդ հողերի թեկուզ Եվրոպան էլ ինչքան է մեկ Ֆրանսիան է շատ տարածք ունեցել, մեկ Իտալիան ինչ որ հետ գնան հրամայական կայսրություն եւ այլն, բայց ոնց որ մարդիկ երևի ավելի շատ կենտրոնում են հիմա ոնց է հարմար, հիմա ոնց է խաղաղ, հիմա ոնց է ավելի ձեռք տալիս, թե չէ նենց է հույներն էլ շատ գլուխ կովանեն ու իրանք էլ ասում են որ էս մեզնից է, անի մեզնից է։ Այդ նկատում ես այն կողմի մարդիկ այդ հարցում ավելի շատ միտված են հանգիստ լրվելու։ Իսկ նենց չեն ասում, այս վերջերս Իտալիայից մարդիկ էին եկել, տենց ես իրանց Երևանից ցույց տալի քայլում ենք, շատ անտարբեր էին նայում ամեն ինչին, ու ես ասացի ոնց որ նկատում եմ էլ այդ անտարբերությունը, ու իրանք ասացին ոնց որ մեր բախտը բերան հենց երկրում ենք ծնվել, որ լիքը հին շենքեր կան, լիքը կայֆ ճարտարապետություն կա, որ աշխարհում ամենասիրունն է, ինչ որ sense բան ասեցին, ու ասեցին ոնց որ մեր համար ոչ մի բան զարմանալու չի, այլ զուտ ուրիշ է, ոնց որ նոր չի ոչ մի բան մեր համար, այլ ուրիշ է։ Տիպը իրանք օրենքից են եկել դժվար։ Հա, էլի տիպը Ռոմ Միլան բան, հա, դա բան չեմ ասում, բայց ուզում ասեմ ոնց որ ինքը տենց թեկուզ բան տողատակով, բայց գլուխ կոված էլի որ տիպը
Հռոմից հետո էլ ինչ Երևան նայենք բան։ Բայց դա իրականում մեծ հաշվով նույնն է, ինչ հպարտանալ Մխիթարանով, էլի, то есть հպարտանալ, որ դու այդ ազգի ներկայացուցիչ ես, բայց դու կարող ես քեզնից ոչ մի բան, դու դաժե կարող ես խոսքի վնաս տվող մարդ ես, էլի, քո երկրին, բայց դու հպարտ ես, որ դու այդ ազգից ես։ Ես ու մարդիկ սիրում պրոստը որ նախապես պայմանները նենց ա լինում, որ կարիք չկա ոչ մի բան անելու։ Միշտ հա։ Դու ուղղակի այս ազգի ներկայացուցիչ ես, այդ արդեն հերիք ա, որ դու քեզ լավ զգաս, ոչ մի բան չանես։ Նույնիսկ խոսքի հայերի երբ որ գլուխ են գովում, որ քրիստոնեությունը առաջինը իրանք են ընդունել, բայց խոսքի հետո որ գլուխ ա գովում, ինքը չի ընդունել։ Ոնց որ ում գլուխն է ինքը գովում, էլի։ Ինքը ընդհանրապես վաստակ մասնակցություն չունի էլի։ Ինքը կարող է այն վաղ տլներ չընդուներ խոսքի։ Հա։ Կամ դեմք կողմից լեր ասել ես ինչ է բան։ Հա։ Ոնց որ քեզ ոչ մի աճոք չի տալիս այդ, էլի։ Բայց ինչքան է սենց եմ նայում, մեկը իմ մոտ է ինչ որ պահերի այդ բանը առաջանում է։ Սենց հպարտությունը, որ ես հայ եմ, չգիտեմ, էլի, տենց այդքան ոչ թե հայրենասիրական, այլ սենց ոսկի նույն ինչ որ հայերի հաջողությունից ես սենց լավ եմ ինձ զգում, բայց ես գիտակցում որ ես вообще կապ չունեմ, դու ես ոչ մի լումա չեմ ունեցել այդ հաջողության մեջ, բայց սենց մի տեսակ ասում եմ։ Ես նայ լումա չես ունեցել նայում դրա մեջ որ հայ ես, չէ։ Կարի հանգիստ լիներ, չեն։ Բայց ես չեմ ասում դա սխալ է կամ վատ է, բայց ոնց որ ինձ թվում է դա չափ պիտի ունենա էլ ինչքան։ Ուզում եմ ասում եմ դա չգիտակցված է, էլի, ես ես գիտակցված ինչ որ բաներ եմ խոսում, բայց նաև ես ինքս ինձ լավ եմ զգում ինչ որ տենց բաներից։ Չէ, ես չեմ կարող ասեմ տենց ինչ որ այսպես եմ բանանում։ Ոնց որ արեթե չեմ բաց թողում էլ ինչ որ մարդկանց ասում որ Արամ Խաչատրյանն ասենց։ Բայց դա օրինակ պատկերացրու գերմանացու մոտ տենց բան ասես որ Արամ Խաչատրյանը թույն կոմպոզիտոր է, ինչը բան է, օբյեկտիվ է, շատ տաղանդավոր ինքն է սենց իր մոտ սենց չի անցնում, այնտեղ Բախը, Բեթհովենը, Մոցարտը, բան ինչ որ սենց։ Դե կանցնի, բայց իր ոնց որ հայ տենց հզոր կոմպոզիտոր ունենալը ավելի դժվար է, քան գերմանացի, որտեվ ինձ թվում է լրիվ տարբեր պայմաններում են եղել։ Միանշանակ։ Այդ ուզում եմ ասում ոնց որ երևի այդ փոքր ինձ մի անգամ մեծ շոտլանդացի պապիկ ասել որ այդ իրանք էլ են դեպուջուր ասում էր մենք էլ ենք սենց շատ հայերի պես ոնց որ ասում այսի շոտլանդացի ահորին այսի շոտլանդացի աղել բան ոսում եմ դա ես կարծում եմ որ տենց փոքր ազգի կոմպլեքս ավելի շատ որ ասես այ ինքն էլ Հա։ Ես եթե շոտլանդացին է իրան փոքր ազգ համարում, մեկ ինչ պիտի համարում։ Որ խոսքի ասում այդ անհավասար ինչ որ պայմաններ են եղել, նույնիսկ հիմա երբ որ ինչ որ հայ ցանկացած ինչ որ մի լավ բան անող է լինում, ինչ որ մի բան, որը լավն է, ինչ որ որակով է, ես դրանից շատ ուրախանում եմ, հաճա ես ջոգում եմ, որ ուրիշ ազգի մարդիկ նման բաները չանի նկատում դեռ, то есть ավելի մեծ ինչ որ երկրների իրանք այնքան ունեն դրանից, որ այդքան չեն ֆիքսվում։ Ոսկե ինչ որ մի հատ լավ տաղանդավոր, նո էլի ընդհանրեն կոմպոզիտոր, հա։ Միանգամից հոգեորվում ես, որ տես մարդ կա, բայց ինչ որ ավելի հզոր երկրներ, որտեղ ավելի շատ երևի պայմաններ կան, դա այնքան շատ է, որ այդ մարդիկ կարիք չեն զգում ոգևորվել նրանով, որ իրենք ինչ որ տաղանդավոր մարդ ունեն։ Իմ մոտ այդ ուրախանալը կամ ինչ որ ասելը չէ տեսեք ամեն դեպքում sense լավ մարդ կա այն ժամանակ ավելի սրվում երբ որ ասում են հայրը զիբիլ են բան ոչ բան չեն արել կամ ինչ որ անկապ ենք գլուխ կողում ոնց որ ես չեմ էլ ուզում էլի մյուս ծայրահեղությունը լինի Տենց բաներ են ասում հա հայրի մասին։ Ես չեմ ասել չգիտեմ։ Ես չեմ ասում մեր ազգը sense մեր ազգն է բայց վատով օրինակ մեր ազգը բանը դավաճանը հայ տականքը ես ինչ բան չասում Չգիտեմ ստես խոսակցությունների մեջ աշխատում չմտնեմ։ Սպանակ լավ բաներ որ ասում են այդ վաղտը մասնակցում։ Չպես կա դա չես կարող ժխտես չէ։ Հա դե գիտեմ որ ինչ որ դավաճան բաներ ունեցել ենք։ Բայց ով չի ունեցել ոնց ոչ մի իտալացի չի ասում չէ բանա Բրուտոսը իտալացի էր հորը սպանեց ու վсё Իտալացիները վատն են բան
մեր ազգը սենց մեր մոտ երկուսն էլ շատ ծայրահեղ Բայց են կարող են ասում իրականում սենց մենք իտոգում էլի ոնց պատմությունն ա գրվում նույն ձև այդ ինֆորմացիան որ ավելի հզոր է այդ ամես հասնում խոսքի տալածիկի մասին բայց ներսում կարող է եւ կան մարդիկ ով մեզ ինձ թվում մերոնք են շատ անհանգստացնում էլ մեծ հաշվով ինձ մեկ չի բրազիլացին ինչ է ասում իր մասին դե հա ու դրա համար ես նեղվում եմ որ մենք մեր մասին վատ ենք ասում ոնց որ ավելի քիչ եմ նեղվում որ լավն ենք ասում չեմ նեղվում էլ ես մի տեսակ ասում եմ հալով դա too much է բայց որ վատն են ասում ես էլ կարող եմ too much դառնամ էլի ինձ թվում մեծ հաշվով պետքա ֆիքսվել նրա վրա թե հիմա ինչ ձեր ենք ու այդտեղ մտածել ինչ անել էլի որտեղ պատմությունը հիմա պատմություն է բայց այս պահին էլ է ինչ որ պատմություն գրվում ու Ինչ պետքա ֆիքսվել նրա վրա, որ այս պահին փորձենք լավը լինել էլի գոնե։ Հենց դրանով ասոցացվես էլի, որ այսքան լավ հայ անունս նշում, դու էլ լավը լինես։ Ոչ թե զուտ հայ լինես, որտեղ ինքն էլ է հայ, այլ լինես լավ մարդ, որտեղ ինքն էլ է լավ մարդ, օրինակ։ Ինձ մոտ դրսի մարդկանց հետ շփվելը շատ է օգնում էլի, որովհետև դու մեծանում ես, չգիտեմ դպրոցում էլ բան, չգիտեմ ձեր մոտ ոնց եղա, մեզ ասում են, որ օրինակ հայերն են վատ parking անում կամ հայերն են չգիտեմ փողոցը կարմիր է կանցնում, բան մեկ գնում ես ինչ-որ ուրիշ երկիր, որ вообще չի ասոցացվում հայերի հետ, լրիվ ուրիշ մայրցամաքում է, դնես որ ընդեղ էլ են տենց բաներ անում կամ ինչ-որ մեկը վատ մտավ, բան ինչ-որ սենց կարմիր տակով անցավ, փողոցում ինչ-որ խմած մարդիկ ծեծում են իրար կամ եւ այլն, օրինակ շատ են ասում բանը Ունեք Հայաստանում որ կարճ հակած աղջիկա հետ, այս կամ բաց հակած աղջիկա հետևից ինչ-որ խոսան, այդ կան նենց չէ, կամ ռեպլիկ թողան, բայց դրսում էլ լիքը կա էլի նենց չի։ Պրոստը դրսում երևի օրենքը ավելի ուժեղ է գործում, ու այդ մի քիչ կարա զսպող լինի։ Հակարալ։ Որ կիմանա որ այդ աղջիկը կբողոքի ու իրան ինչ-որ պատեժ կհասնի, այստեղ կարող է ոստիկանն ասի հա դե նորմալ հակնեին, բայց ոնց նենց չի որ դրսում այդ չկա էլի։ Ես անձամբ տեսել եմ ոնց են Սախոդվում։ Ինձ թվում է նաև կարևորը вообще այդ ընդհանուր ինչ որ ստերեոտիպները որ ստեղծվում են, թե խոսքի հայրը սենց են, նրանք տենց են բան, այդ կարևորը թե այդ մարդիկ ուրիշ երկրում իրանց ոնց են պահում, որտեվ շատ հաճախ հենց ուրիշ երկրից է այդ անունը հելնում է, էլի։ Այդ տպավորությունը թե ինչ ձևի են։ Խոսքի այն որ հայրը խափող գցող են եւ այլն, ինձ թվում է շատ ավելի ուժեղ ամրապնդվել է Ռուսաստանից, քան հենց Հայաստանի ներսից։ Որտեղ Հայաստանի ներսում ինձ թվում է այդքան չեն խափում գցում, ինչքան որ Ռուսաստանում հայրը կամ ախտոտել բան։ Գնում ընդեղ այդ տպավորությունը փչացնում են, այս ստերեոտիպը ստեղծվում է ու արդեն դի կպնում է բոլորիս։ Ես խոսքի մի անգամ ավտոբուսով Ռուսաստան էի գնում, ու այնտեղ ինչ որ բայաշում բանը միտեղ կանգնեցինք արդեն Ռուսաստան ենք մտել ինչ որ գյուղերից մեկն էր էլի սկիզբներ ունը ինչ որ հելա հաց ուտել բան անձամբ մարդիկ են էլի սա տենց հաց կերան բան ու վերջում այդ մեծ տոպրա դիբիլ էր հավաքվել ու պրոստ թողեցին ճամփին ու նստին ավտոբուս ու տենց շարունակեցին գնալ ու ես իմ աչքով տեսնում խեն մարդիկ համարում որ հայերը անեն խոսքի փանթի են բայց հիմա երբ որ ես գնամ Ռուսաստան ինձ նայելու ասելուն դու հայ ես դու ես փնթի բայց ես այդ փնթիությունը ես չէի արել այդ բանին բայց ինձ էդի կպավարցունք ու ես չեմ կարող մեղադրեմ այն մարդուն ով որ այդ տրամադրվածությամբ ինձ դիմավորի որ մտածի որ ես փնթի եմ որտեվ այդ պատասխանատվությունը կարելով այդ մարդիկ տենց պատկեր են ստեղծել էլի որը ինձ էլ է կապում ժողովում որ բոլորին նույն բանով դատելը տենց ճիշտ չի բան էս կոմենտում բայց նաև կարելի հասկանալ թե խիա տենց արվում Ու հենց դրա համար բան են կանում որ ասում են վայ դու հայ ես փնթի ես ասում ենք լավ չեք բարամ խաչատրինը ինքն էլ հայ ոնց ուզում ես ասես ինձ էս հայ հետ ասոցացրու հա ինչ որ հակահարված ունենք կարող է կստացի ունենք առանձնացրած ինչ որ մի քանի լավ բան, որոնցով որ հբարտանում ենք ու տենց անդադ փորձում ենք դրանից խոսանք, որ մեզ ասոցացնեն լավ բաների հետ։ Դա նորմալ է ինձ թվում է։
ոնց որ կարաս չէ ինադն գնաս ասես հատ որսի հայս թես ասես հատենայի ինչ որ ոնց գլանակն էտես հատակին բայց ոնց որ կարաս համել ասես չէ ու խորանաս Տիպը մտածես դե մեկը մտածում է փնթիան այնա փնթիություն կանա բայց ոչ ես դուրսը խոսքի ինչ որ հատուկ լավ բաներ քիչ եմ տեսնում որ օրինակ էդի կարա ազգի մասին կարծիք ձևավորի էլի մի քիչ կա այն որ օրինակ հայերը տենց ընդհանուր վերցնենք խոսքի հարգանքով են շփվում տարիքով մարդկանց հետ իմ համար ինչ որ դրական բան է որ ազգի մասին ինչ որ դրական տպավորություն է ստեղծում կամ խոսքի եթե ինչ որ տատի պապի օգնության կարիք լինի փողոց հասնելու բան անտարբեր չեն մարդիկ բայց տենց օրինակներ շատ քիչ կա էլի որոնք որ ընդհանուր դրական տպավորություն է ստեղծում խոսքի ես ավելի շատ ինչ որ ջղայնություն եմ տեսնում դուրսը մարդկանց մեջ մարդկանց փաղվածքի մեջ ու ագրեսիա եմ տեսնում շատ քիչ կա իրար չխանգարելու վնաս չտալու պահ էլի տեսում ոնց հարմար չի ավտոն հարմար մայթին կանգնացնի հարմարագորալով խոսա ինչ որ ընկերոջ հետ դիմացի մայթին գորալով կխոսա գիշերվա հազարին երաժշտություն միացնել էլի հարց չկա ու իտոգում որ խոսքի ես իմ ուղեղում պրոստը մտածում եմ հայերին ոնց կարամ ես բնութագրեմ առաջին տենց բաներն են մտքիս գալիս իսկ դրական բաներ շատ քիչ է մտքիս գալիս խոսքի որ ասում են հայերը բան են տենց հյուրընկալ կամեցող ու նման բաներ ես խոսքի հետ նկատել եմ որ հայերը տենց են դրսի եկած մարդկանց հանդեպ բայց հայերը հայերի հանդեպ չի ասի որ դու կան տենց մարդիկ բայց կան եւ ոչ տենց մարդիկ տենց չի թե ինչ որ հայերի մասին զառացող բան է էլի երևույթը որ հայերը տենց շատ օգնող են բայց նաեւ մյուս կողմից ոնց որ դոգուն sense լիք քննադատություններ ասենք այդ որ ասում երաժշտություն միացնել բարձր գորալով ինչ որ բարձր խոսալ մեքենա կանգնացնել բան այտենց լիքը հարցերը գնում կպնում է բանին ինչ որ ավելի տենց փակ ինչ որ քյարթու մասային իրանց հետ ավելի շատ ասոցացում նման բաները նու տենց է կա իրանց կողմից շատ ինչ որ բաներ կա ուրիշների ինչ որ հանգիստը չհարգող էլի բայց մյուս կողմից նաև ինչ որ բաներ կան որոնք դրական են այդ ես մի անգամ տենց ֆիքսեցի երբ որ մետաօգնությունից խոսացի հիշեցի էլի ես մի անգամ բան էի Վայլդբերզից սեղան էի պատվիրել կոմպի ու շուտ տենց գնացի որ վերցնեմ Հոդենց այդ աշխատողը ասում է ոչ մի ծանր է էլի ասում հա ոչինչ մոտիկ եմ ապրում բան Ոսս մի պահ վերցնում բարձրացնում, sense ուղղանկյուն մեծ բան է, այդպես կտորներով, sense վերցնում անհարմար է ինքը, բայց վերցնում ասում վրոդի օքեյ է, էլի կարողացա բարձրացնեմ, կտանեմ։ Տենց վերցնում եմ բարձրանում աստիճաններով այդ Վայլդբերզի, ասում դժվար է ելնում, ասում երևի անհարմար եմ բռնել պրոստը, բայց հարմար չես կարա բռնես, էլի, դու ինքն ինձ բայց չես կարող խոսել։ Թևի տակ դնես բա։ Տենց ասում լավ, պրոստը անհարմար եմ բռնել։ Վերցնում մի քիչ եմ տանում, ժողովում որ շատ ծանր է։ Ոսես դնում եմ գետնին, ասում եմ երևի էլի մի բան են չեմ անում, ուղղակի ես հենց եմ շունչ կաշեմ, նորմալ բռնա։ Վերադել եմ փորձանում, օտե պետք է գնայի անցումի տակով իջնեի ու մյուս բանով բարձրանայի, դուս ինձ աստիճաններ էի սպասում, կարոջ տես տանջվելով իջա անցումի տակ, էներգիա սպառվեց, մի ձև քաշ տվեցի արդեն մյուս աստիճաններին, որ պետք է բարձրանամ։ Ոչ ժողովում որ պրոստը էլ չեմ ձգում, то есть ես գերագնահատեցի իմ ուժերը, մաքսիմում այն էր որ ես կարա դա գետնից փոկեի, բայց ոչ դες երկար տարածություն տանեի։ Ու ասում լավ ինչ անել։ Ու ցերեկ էր, սա ընկերներս գործի էին, ասում մին ու բարի ձևերով, պրոստը մարդկանց կխնդրեմ։ Դոնց սպասում ինչ որ տղա անցնի, որ կկարանա ինձ օգնի։ Մի հոգի անցավ, տենց ինչ որ ժամանակակից տղա Տիպը բոթասներով սիրուն ինչ-որ բաներ ու ասում նոշուն կարեք օգնեք չէ շտապում եմ բան ու գնաց ասում դե լավ երևի իրոք մարդը շտապում է հետո էլ մեկն ասում նարոշնիկներով տղա
ասում նաուշնիկներով տղականց օգնես ու ինքը չէ պրոստը ու գնաց ինչ որ մեկը անցավ պրոստը դաժե չլսեց ինչ եմ ասում գնաց ու մի հատ տղա է գալիս պրոստը peace save maximum ժողիր this ասենք իր մաշկը ամենաբաց գույններ ինչ որ իր վրա կար որտեղ ինքս չոլկով սե թրաշով խիտ թրաշով սև հագնած ոտից գլուխ սև հագնված ու այդ տղուն խնդրեցի ասի կարաս օգնես ասում ծանր է չեմ կարող մենակ բարձրացնեմ ասեց հա կօգնեմ ու բարձրացրեց մինչև վերջ աստիճանները ասի всё очень միոք շատ օգնեցիր ասում որ պետք է տանես ասում հայատ բայց կարիք չկա ասում չէ դե բեր օգնեմ տենց հետը տարավ հայատ ու հայատի ծերը հասանք ընդ էլ մի քիչ պետք է քայլել արդեն ես իրան համոզեցի որ էլ պետք չի ինձ օգնել հերիք արդեն այսքան կտանեմ որտեղ անհարմար է զգում այդ տղեն իր պլանները ուներ բայց խոսքի այդքանի մեջից որ այդքան մարդու ես խնդրեցի ու սաղ պրոստը նու անտեսցին իսկ ես ինձ թվում է հենց տպավորություն չեմ թողում էլի թե արտակնապես թե իմ այդ պահի կարգավիճակով երբ որ ծանր բան եմ տանում որ խոսքի չգիտեմ պետք է տանեմ հայատ չգիտեմ դանակ անեմ փող ուզեմ sense բաներ բարձ է որ օգնության կարիք ունեմ այն ցերեկ էր դες ոչ մի վտանգ չկար այդտեղ ընդհանրապես պետք էր օգնել ու այդ օգնությունը ես ստացա այն մարդու կողմից ում սուբկուլտուրայից որ ես շատ հաճախ լիքը վնաս եմ տեսնում հանրության համար բայց կոնկրետ նման հարցում ես տեսա որ լիքը օգուտ կար այդտեղ որովհետեւ միակ մարդն էր որ նո պրոստը տեսա որ օգնության կարիք ունի օգնեց ես էլ խոսքի ես էլ sense տեսք ունեի այդ վաղ մոտավոր то есть ես այդ այն մարդը կարելներ ով որ իմ տեսքը քննադատ էր խոսքի բայց այդ այն մարդն էր ով որ կարող է ինքը իմ տեսքը քննադատել է բայց ինքը տեսա որ օգնության կարիք ունեմ ու իրեն մեկ էր ով է օգնության կարիք ունի օգնեց այդ իմ համար հպարտանալու բան էր բանով հայերով Ինձ թվում է ոնց որ հիմա շատ են ոնց որ այն ժամանակ որ ավելի բաներ մեծամասնություն էին կազմում քյարթուները իրանք ակնհայտ ճնշում էին ոչ քյարթու ինչ որ դրսևորումներ ունեցող մարդկանց բայց հիմա էլ ոնց որ հակառակը լինի այդ մարդիկ ովքեր իրանց ավելի ժամանակակից եւ առաջադեմ են համարում կամ տենց էլ կան հիմա ասենց ավելի ոնց որ մերժ են այդ մարդկանց ու ես չեմ հասկանում այդ որովհետեւ եթե դու դեմ ես որ մարդը sense պիտի լինի իրան դու չես կարա ատելով մարդուն փոխես էլի դու պետք է ինչ որ ձև ցույց տաս իրան այսինքն դու մինիմում կարեկցանք պետք է ունենաս իր հանդեպ եթե դու մտածում ես որ ուզում ես հասարակության մեջ չլինի այս բանը դու կարաս ընդհանրապես քո ներդրումը փոքր նենց ունենաս որ նախ չատես այդ մարդուն կամ չխժաս իր վրա ու ինքը արդեն կտեսնի որ վայ այս ջակի տղեն չի գժում իմ վրա կամ աղջիկը կամ ինչ որ sense վատ վերաբերմունք չունի ու կհասկանա որ կարող է ամեն դեպքում այս մարդիկ էլ այնքան տարօրինակ կամ այնքան հերացած չեն մեր ադատներից կամ ավանդույթներից կամ այնքան չեն փչացնում մեր ազգը ինչքան ինձ էր թվում Ձեզ թվում է հա ոնց որ այն ժամանակ ինչ մենք քննադատում էին այդ մարդիկ ովքեր քյարթու չէին քննադատում էին հիմա նույն բանը անում են այդ քյարթուների հանդեպ էլի հա то есть ինչից որ այդ մարդիկ էին դուժում հիմա նույն բանով պատասխան են տալիս բայց իդոգում ոչ թե դուժում ես նրանով որ դիմացին քեզնից տարբերվում է այլ նրանով որ դիմացին քեզ փորձում է ճնշի այո կապ չունի դիմացին ինչ ձև է քյարթու է թե չգիտեմ քեզնից ավելի բաց մտածելակերպ ունի թե ոնց եթե ինքը քեզ փորձում է ճնշի այդ ճնշումից ես դու նեղվում ու նույն բանով փորձում ես այդ մարդուն դու պատասխան տաս Նո հաստատ չի աշխատելու էլի նո դաժե եթե աշխատի չարժի որ տենց աշխատի то есть չարժի որ ճնշման միջոցով ինչ որ մի բան աշխատի էլի միանշանակ ես լրիվ համաձայն եմ այդ մտքի հետ որ պետք է քո օրինակով պրոստը փորձես լինես ինչ որ ինչ ասեմ ոչ վատ մարդ պրոստը փորձես լինես ոչ մեկի չվնասես ու հույս ունենաս որ դիմացին կտեսնի այդ քո պահվածքը ու կասի օ ինձ հաճելի է ես էսենց կանեմ ես այսօր հենց ավտոբուսով որ գալիս էի գնաց նստեցի կողքս մի հատ երեխա էր նստած ու տենց մի չգիտեմ 10 տարեկան երևի դասենց մի ժամ ինչ որ բան էր ձեռը տոլ չճոգ ինչ որ հավանաբար այքոսա նման ինչ որ ծխելիք
ու զարատք էր փորձում դնել ավտոբուսի մեջ են բանից USB-ից ու ասես մի ժամ փորձում չի ստացվում ինչ որ հասած այդ լույսին անայ բան իմ մոտ է power bank կար ասի կուզես բանեմ տամ զարատքի դնես բա ինչ ախպեր ասում բան power bank ունեմ կամ տամ դնես զարատքի բահա բան վերսի շատ Ոտես տվեցի, սենց քարտու տղա էր էլի շատ սենց երեխա ինչ որ կոմպլեքս արված։ Ու տենց բան արեց ու տենց հետո ոչ շատ արդեն ջերմ մերցի ասեց բան։ Ու հետո ես մտածում եմ, հետո արդեն մտածեցի, որ ես ուրախ կլնեմ, եթե այս երեխու մոտ նստի այն միտքը, որ տիպա ես սենց եմ, ես կողքից մարդը խոսքի ուրիշ է, իր ինչ որ հետաքրքրություններով, ճաշակով, մտքերով ու նման բան, բայց մարդ էր վсё-таки, ինչ որ կենթանի չէր։ Ես չեմ ասում, որ այդ երեխան կոնկրետ տենց էր մտածում, բայց կա նաև հավանականություն, որ չգիտեմ, ավելի իր ենթամշակույթի մարդու հետ ավելի հակված կլներ ջերմ շփվելու, քան ենթադրենք իմ։ Ես հույս ունեմ, որ տենց բաները ինչ որ կարան առաջացնեն, էլի դու իմ նպատակը այդ չէր, բայց հետո ես որ մտածեցի հավես կլինի, եթե տենց պրոստը մարդն է, ասեմ Դες դու ընտրություններ կարայր ասել հեչ ոչ մի բան ինձ մոննաթով, բայց ոնց որ դու շարունակել ես, որ ես այդտեղ քեզ օգնելու համար եմ։ Ասի ես պրոստը նաև ջոկում եմ խի կարա այդ երեխանի հետ օրինակ մոնաթով խոսա։ Դες ես ինձ որ ասում ես չէ՞ էլի, ես չեմ ուզում ասեմ, որ ես տենց ինչ որ պեսիմիստ տեսք ունեմ, որ տենց շատ տարօրինակ եմ բան նման բան, բայց ես ջոկում որ ասենք իրան համար նույն իմ երկար մազերը կարա արդեն ինչ որ մի քիչ բան լինի տենց այդքան է հավես չլինի, այդքան է տաղավարի չլինի։ Դրա համար ես ջոկում եմ, որ ինքը կարա այդ ռեակցիան տա ու այդ ռեակցիան ինքը չի տալիս, որտեվ կոնկրետ իմ անձի հանդեպ ինչ որ բան է, նրանից է որ չի հասցրել կամ առիթ չի ունեցել բացահայտի, որ կապ չունի քո մազերի երկարություն, դու կարաս լավ մարդ լինես, կարաս վատ մարդ լինես, ինչպես եւ ոչմ ի լյուբոյ մարդու դեպքում։ Ոնց որ այդ իսկ մեր մեջ շատ նստած է, որ արտաքինը ինչ որ ներքին բան է դրսևորում, որը մի քիչ այնքան էլ սխալ չի, բայց ես հիշում եմ ես մի անգամ տենց իմ հոգեբանի հետ էի խոսում, ասում էի, որ իմ վրա ազդում են, եթե տենց ինչ որ 40-նանց կանայք, ովքեր տենց ինչ որ կարան վարդագույն կամ շատ վառ կապույտ մազեր ունեն, ես ասում էի, որ ոնց որ դա իմ համար ազատության մասին չէ, այլ կոմպլեքսի, որ ինչ որ մանկական տրավմա չի հաղթահարել, ու դրա համար հիմա 40 տարեկան եմ անում, ասում եմ իմ համար ոնց որ տարօրինակ է, как минимум։ Ու ոնց որ ինքը ասեց սխալ չի քո մտածածը, ասեց բայց նաև ինչի՞ չես մտածում, որ ինքը հենց դա հնարավորություն է ունեցել բոլոր գույների ու ընտրել այդ գույնը։ Ոնց որ այդ տարբերակն էլ կա էլի հիմա այսինքն ինքը կարա մտածի, որ դու ինչ որ պիղծ արժեքներս դավանում, չգիտեմ, Եվրոպա, դրա համար մազը երկար ու կարա մտածի, որ պրոստը հայլու մեջ դու քեզ տենց ավելի ես դուր գալիս, քան թե ասենք քաչա։ Ոչ թե ես ինչ որ բան եմ, ես ապացուցեմ նրանով, այլ Ես հասկանում եմ իրենց վերաբերմունքները, որտեղ շատ հաճախ այդպես մարդիկ ոնց ինչ որ բան ուզեն ապացուցեն։ Նույն աղջիկներ կան, չէ՞ որ ծխում են, որտեղ պրոստը ծխում են, ու աղջիկներ կան, որ sense նենց դեմոնստրատիվ են ծխում, ոնց որ ուզեն այդ մարդկանց ասեն հլնայի, ես աղջիկ եմ ու ծխում, ոնց որ դա չի դզում, էլի։ Շատ մանկական բան է։ դե բայց իրական ոչ մեկին բանը չի էլի մեղադրելու չի, որ խոսքի Даже մարդը որ տենց չոր բան է ուզում ցույց տա, կարող իմ վրա դա ազդի պես, հա։ Դուք ես կարող եմ բաների ձևական, բայց նա ժողովը որ այդ լավ տևից չի, որ այդ մարդը կարիք ունի ինչ որ մի բան ապացուցելու է։ Նույնանշանակ։ Ոնց որտեղ լիք գաղափարներ կա, որ շատ օրգանիկ չեն մտել մեր մեջ, էլի ինչ որ sense ինտերնետը հայտնվել լիք բաներ ես կարդացել կամ նայել, որ դրսում կան, ու sense եկել է գլխիդ, ու դու sense չես ոնց ապրել ու դրա հետ ասոցացվել։ Դու այդ կետ ինչ ես եկել, քեզ միանգամից այդ կետը ցույց են տվել, դու ընդունել ես դա։ Օրինակ ես տարիներ առաջ որ ռուսները շատ եկան, լիքը բան շատ նորմալացավ մեր համար, թեկուզ ոչ Երևանում էլ, Երևանում էլի
քիչ թե շատ կենտրոնում օքեյին լիքը բաներ, բայց ես ուրիշ քաղաքներ էլ կամ ինչ-որ տենց ծայրամասեր Երևանից դուրս հեռու որ գնում եմ, տեսնում եմ, որ լիքը բան կա, որ օրինակ, չգիտեմ, ես X քաղաքում ես տարիներ առաջ եմ եղել вообще օքեյ չի եղել, բայց հիմա այդ երևույթը սենց կանգնած է այնտեղ ու մարդիկ անտարբեր են անցնում իր կողքը, որտեղ ուղղակի աչքները սովորել է։ Բայց հայերի դեպքում, բայց հայ մարդկանց այն անտարբեր եղել։ Հա, արդեն սենց չեն էլ խորանում էլի, ոնց որ վայ ոնց որ տարբեր ենթամշակույթներ իրար մասին շատ ուժեղ կարծրատիպեր ունեն, ոչ մեկ չի փորձում այն մեկին մի քայլ առաջ գնա, որ տենա արդյոք իր մտածած կարծրատիպերը դեռ կան, ճիշտ են, թե ինչ-որ բան փոխվել է ամեն դեպքում էլի։ Բայց օրինակ բանը, որ ասում ես արտաքինը ու ներքինը, որ ներքին, որ արտաքինը դի ներքինի արտացոլանքն է, Ոչմ դու ասիր, որ այդ մտքի հետ համաձայն ես, համ չէ ինչ-որ շոտ տենց չորը դրանց նա, ես թվում է դի պրոստնն հենց էդի իրոք բան չի 100%-անոց ցուցանիշ չի, բայց այդ աշխատում է պրոստը ինչ-որ ասոցիացիաներով ենթագիտակցական, որը տիպա հավանականություն է ցույց տալիս, որ կարա սենց լինի, то есть օրինակ դու լիքը խոսքի ինչ ասեմ, չգիտեմ, բարձեtkով ու դեզրուկավկով տղերքի կողմից ինչ-որ X բանն ես, խոսքի ինչ-որ ագրեսիվ վերաբերմունք ես տեսել, երբ որ քեզ նման մարդ է մոտենում, դու արդեն իսկ զգուշանում ես իրանց ինչ-որ չափով, իրենց սպասում ես ինչ-որ ագրեսիա, խացա ինքը կարող вообще ագրեսիվ չի, բայց այդտեղ քեզ է մեղադրելու չի, որտեվ քո ասոցիացիան տենց է աշխատում, դու չես կարող ամեն անգամ զերոյացնես տա ասոցիացիան, որտեվ այդ իսկ նո պրոստը բանը ինստինկտ самосохранение, հա, պրոստը ասոցիացիաներ են ստեղծում, որ դու պատրաստ ես ինչ-որ բաների։ Այսինքն նես չի արտա, ոչմ ուզում ասում են մարդիկ ովքեր կան այն խոսքի երկար մազերին կամ չգիտեմ ծխող աղջկան ու ինչ-որ բաներ մտածեն, իրանց մոտ էլ է այդ ինչ-որ ասոցիացիաներից գալիս։ Պրոստը միշտ չի, որ ոնց որ մի բան է, որ ասոցիացիան գա քո կյանքի փորձից, իսկ ուրիշ բան է, որ ասոցիացիան գա անդեից, որ քեզ շատ են դրա մասին ասել։ Խոսքի եթե շատ են ասել, որ ծխող աղջիկը այդ անբարոյական է օրինակի համար, դու կյանքումդ առաջի անգամ ծխող աղջիկ ես տեսնում, ասում ես, այս անբարոյական է։ Բայց դու քո փորձով, եթե շփվես, չգիտեմ, 100 ծխող աղջիկա հետ, կարող 100-ն է ամենաբարոյական մարդիկը լինեն։ Ոնց որ շատ սուր թեմա է Հայաստանում ինձ թվում է։ Իմ ծնողները շատ լավ են այդ հենդել արել, ինձ թվում է, որովհետև ինձ երբեք չեն ասել էլի ծխող կինը վատ բան է, ոչ էլ ասել են, որ օքեյ է, որ տղամարդը ծխի, ոնց որ ինչ-որ սենց բան է եղել, ու ես երաժշտական դպրոց եմ գնացել, որ իմ դասատուներին շատ սիրում էին այնտեղ, ու բոլորը ծխում էին, որովհետև օրինակ իրանց մոտ է այդ կարծրատիպն է, որ արվեստի մարդիկ սովետի ժամանակ տենց են ուզա տարբերվեն, բան ինչ-որ սենց, ու ես ինքս եմ եկել դրան էլի, այդ մեր ասեցին էլի եկա, որ սենց օքեյ ծխում է իմ համար դա տարօրինակ էր, որովհետև առաջին անգամ ես 8 տարեկանում եմ սենց բան տենում, բայց լավ ծոցա է, ինչ-որ սենց լիքը բան գիտի ինձ ասես բաներն է սովորացնում, որով ես կարամ օրինակ առանձնանամ, չգիտեմ դասարանում ավելի հետաքրքիր բաներ պատմեմ, քան իմ դասարանցիները օրինակ։ Ու մեր ընտանիքում ծխող մարդ չկա էլի, ոչ մամաս է ծխում, ոչ պապաս, ու ոնց որ իմ համար շատ տարօրինակ է, բայց միշտ դրական ասոցիացիաները ծխող մարդկանց հետ եղել են, թե կին, թե տղամարդ, որտեղ տենց միշտ ինչ-որ լավ մարդիկ եմ տեսել, ու սենց ինքս եմ տեսել։ Ու երբեք ու հարցն է, որ ես էլ տես, ես այնքան էի դրա մեջ մտել, որ ես ինչ-որ տարիքի հասա, որ այդ խոսակցությունները արդեն արդիական էին, որ օքեյ չի, որ աղջիկը ծխի, ու այդ զարմանալի էր, որտեղ ոնց, բայց ես դա ուրիշ ձև եմ տեսել, խի օքեյ չի, ու սենց այդ էր արդեն դիսոնանս առաջացնում իմ մոտ։ Օրինակ մերոնքը բան չեն արել, տենց ինչ-որ կոնկրետ միտք չեն ներարկել, որ ծխող կինը վատ է, տղամարդը լավ է, բայց իմ մոտ այդ իմ տեսածից ձևավորվել է, որ ես միշտ տղամարդկանց եմ տեսել ծխելուց, ես մտածել եմ դա կինը չպետք է ծխի, հետո որ փոքր էի
իմացա որ ընկերներից մեկի մաման ա ծխում ու տենց մտածեցի դե երևի տիպը արդեն մեծ կնոջ դեպքում օքեյ է բայց այլ աղջիկը չէ ու ես այդ մտքերով տենց մինչև ինչ որ սա դեռ ասոս ես դու տենց է անցել ես վստահ եմ եղել որ եթե աղջիկը ծխում է դա լավ նշան չի մինչև որ չես շփվում ինչ որ աղջիկա դու որ ծխում է իսկ այդ ծխելը քեզ տարօրինակ է թվում այդ բանը բայց ինքը օբշի օքեյ է то есть մինչև սիգարետը հանեց սա օքեյ է հետո սիգարետը որ հանեց արդեն ասում եմ տարօրինակ է հետո ծխում է ժողովում ես էլի նույն մարդն է որ ինչ էր ծխելն է ասում ես լավ երևի այս մեկը նորմալ է Դե մյուսը դա շփվում ասում ես էսի է նորմալ ես ժողովում ես որ ծխելը այդքան շատ բան չի փոխում մարդու էության մեջ Ինձ թվում է այդ բաները որ ծնողներին թվում է սպառնացող վտանգը որ հանկարծ իմ աղջիկը չծխի ու իրեն այն տարիքից որ ինքը հələ չգիտի ինչա ծխախոտը արդեն այդ ասում են դա դառնում է արգելված պտուղ որ շատ քաղցր է ես օրինակ իմ դեռահասության կամ ինչ որ շատ երիտասարդության շրջանում ինձ հետաքրքիր չի եղել այդ ընդհանրապես ոնց որտեվ ես իմացել եմ որ դա ինձ արգելված չի որ դա նենց բան չի որ մամաս տնա կսպանի ինձ կամ պապաս տնա տնից կհանի ու սենց չի հետաքրքրել բայց լիքը մարդու ես գիտեմ որ տենց ահավոր հետաքրքրել է մենակ դրա համար որովհետև ինքը իմացել է որ չի կարելի